ոչ ցույն դες այդ վարդուի հարությունյանն է կրկին եւ ասում եք ունենք հիանալի սպառավաճառք այդ սպառավաճառով ես տապեցի տեղեկացնել ձեզ ինչպես բոլորիս է հայտնի ես իմ անձնական էջում եմ դուք էլ մուտք եք գործում ձեր անձնական էջ այնուհետեւ սեղմում ենք աֆորմից զակա սպառցի գնում եւ ուշադրություն դարձրեք ես ունեմ իմ գրասենյակը որից ես միշտ օգտվում եմ եւ եթե ես փորձում եմ պատվեր կատարել եւ իմ դիմաց բացվում է այս պատուհանը դա նշանակում է տվյալ գրասենյակը ինչ պատճառներով ինչ-ինչ պատճառներով ժամանակավորապես ասացված է դադարեցված է այդ պատճառով կապ ենք հաստատում գրասենյակի հետ կամ փորձում ենք մեկ այլ գրասենյակ սազդած նովի զակասը խում ենք եւ ընտրում ենք մեկ այլ գրասենյակ ուչնում ենք ներքև տալիս ենք ահա հրասմատրեց սեղմում ենք, ահա, ընդունում ենք գրասենյակը, այնուհետև սեղմում ռադաջից։ Իջնում ենք մի փոքր ներքև եւ ահա, այս հատվածում հավաքագրում ենք մեր պատկերները։ Մենք որպեսզի ծանոթանանք սպառավաճառքի հետ, որևէ կոդ պետք է պատվիրենք առաջի էջում, որպեսզի ծրագիրը մեզ թույլ տա անցնել հաջորդ էջ։ Որևէ կոդ ենք պատվիրում։ Ահա, տալիս ենք դարբավից։ Մի փոքր իջնում ենք ներքև եւ տալիս ենք պրոդաժից ապամենյա զակազը։ Ահա։ Այս բոլոր տողերը թե ինչ են իրենցից ներկայացնում, մենք ունենք առանձին տեսանյութեր, հա, ես հիմա ներկայացնեմ ակցիա ռասպրադաժա 3։ Սեղմում ենք, որպեսզի բացվի մեր Եվ տեսեք, մենք ունենք 3 տարբեր սպառավաճառքներ։ Եկեք ծանոթանանք այս լայն տեսականուն, այստեղ մեր տենիսի ապարատներն են, դա նույնպես կբացեմ, լա, կծանոթանանք, այստեղ շատ մեծ տեսականի է 60%, սեղմում ենք վիբրիստավար։ Եվ այսպես ծանոթանում ենք մեր սպառավաճառքի տեսականուն, այստեղ ապրանքատեսականին է կոդը եւ որքան է հիմա զեղչված։ Տեսեք, եւ այսպես իջնում ենք ներքև, ծանոթանում ենք լայն տեսականում։ Այս սպառավաճառքը կօգնի նաեւ այն մարդկանց, ովքեր իրականում տեղակ չեն, հա, ծանոթ չեն ու ֆաբրիկ ընկերություն շատ լայն տեսականի աքսեսուարներ, տեսեք, տոները մոտենում են, ինձ թվում է բոլորի դեպքում այն կհետաքրքրի։ Այս միջոցով բոլորս կարող ենք ծանոթանալ նաև թե մենք ինչ լայն տեսականի ունենք մեր ընկերությունը, ինչ լայն է նրա տեսականին։ Տեսեք, ես շատ արագ ուղղակի ուզում եմ անցնել, հա, որովհետև չեմ կարող այն մանրամասն ձեզ ներկայացնել։ Ես կարևորը ձեզ ներկայացրեցի, հա, ինչպես օգտվել եւ նոր-նոր է մեր սպառավաճառքը, դուք ունեք 2 հնարավորություն օգտվելու նրանից։ Այնպես որ շտապեք, տեսնում եք ինչ լայն է։ Եվ եթե ցանկանում եք ապրանքատեսականներից օգտվել, ահա այս տեսնում եք աջ հատվածում կա տեղ, դնում եք պլյուսիկներ, հա, 3 հատ եմ ցանկանում, 3 պլյուսներ, որպեսզի թիվը փոխվի 3։ Ահա, այս տարբերակով ընտրում ենք եւ տալիս ենք վիբրեց։ Այստեղ մեր Դենիսի ապարատներն են։ Ահա։ Նորից եմ կրկնում, բոլորը այս միջոցով կարող եք ծանոթանալ եւ իմանալ Faberlic ընկերության լայն տեսականի եւ տեսեք, 2350 դրամ է գալիս։ Կարծում եմ հիանալի հնարավորություն է բոլորիս համար, տեսեք, եթե վերևում որևէ ապրանքատեսականի ընտրում ենք, պարտադիր, միջև պատվերը հաստատելը սեղմում ենք Վիլիմինի Ցիզմինենը, որովհետև եթե այն չենք սեղմում, տեսեք, իմ սպառավաճառքը ընտրված պատվերի մեջ չէ։ Սեղմում ենք այստեղ Վիլիմինի Ցիզմինենը եւ մեր ընտրած վերևի ապրանքատեսականին միանում է մեր պատվերին, ահա, տեսեք։ Նաև այս կատալոգում ունենք 50%-ի այլևս կուպոններ, այնպես որ օգտվեք եւ ռասպրադաժայից, մեր սպառավաճառքից եւ ահա այս կուպոններից եւ ինչու՞ չէ, նաեւ
նվերներից։ Եվ այսպես սեղմում ենք վրադաժիծ ապարմեն եզակազը։ Եվս մեկ անգամ տեսեք, եստեղ հիշեցնում է, որ դուք ունեք կուտակած բոնուսներ, 215 միավոր կարող եք օգտվել, բայց քանի որ ես հիմա չեմ ցանկանում օգտվել, այն թողնում եմ եւ տալիս եմ 8-6 ծակաս։ Վերջ, ահա տեսնում եք, ին պատվերը հաջողությամբ հաստատված է։ Շնորհակալություն բոլորիցս, շտապեք օգտվել մեր հիանալի սպառավաճառքից, շնորհակալություն, ցտեսություն։